Սիրելի ժողովուրդ, սիրելի հայրենակիցներ, բոլորս այսօր հասկանում ենք պահի լրջությունը, թե մեր հայրենիքը ինչ վիճակում է այսօր հայտնվել։ Ես կգամ հետևյալից։ Բարձրագույն Պաշտոնյան հայտարարեց, որ Իսկանդերը կրակել է կամ արձակվել է եւ աշխատել է 10%-ով։ Հետագայում անմիջապես շատ կար ժամկետում ուղվեց, որ դա թյուրիմացության արդյունք է։ Իսկ միգուցե թյուրիմացության արդյունք է տնտեսական հեղափոխության մասին հորժորժանքները, առ այն, որ մեր մոտ տնտեսական հեղափոխությունը նույնացվում է ՀԴՄ կտրոնների հետ։ Իսկ միգուցե թյուրիմացությունը այն, որ պետական կառավարման համակարգի արդյունավետությունը գտնվում է բարձր մակարդակի վրա։ Եվ այսպիսի շատ թյուրիմացություններ, եւ այսօր մենք կարող ենք ասել հետեւյալը, որ մեր պետական կառավարման համակարգը լիովին կազմալուծված է, այսինքն նա չի աշխատում, չկա իշխանություն։ Դրա փաստերից մեկը այն է, որ ամենաարտարոց դեպքը, որտեղի ունեցել տնտեսական հեղափոխությունից հետո, այն է, սրա մասին շատ է ասվել, որ 20 թվականը 19 թվականի համեմատ անկախության բոլոր տարիների ընթացքում օտարերկրյա ուղղակի ներդրումների ներհոսքը կրճատվել է ոչ թե 50, 70, 100%-ով, 11 անգամ։ Սա արտարոց երևույթ է, այսինքն ներդրումները հոսում են քո ռազմավարական գործընկերոջ երկիր։ Փոխանակ դու ռազմավարական գործընկերոջի հետ ձևավորես նորմալ հարաբերություններ, ներդրումները հոսում են դեպի այդ երկիր։ Սրա պատասխանը չկա։ Եվ մենք տեսնում ենք, որ ոչ միայն 20 թվականին, այլև հունվար ամսին երկնիշ թվերով անկում ունենք արտահանման, ներկրման, արտաքին առևտրաշրջանառության եւ բոլոր տնտեսական ցուցանիշների առումով։ Սա նշանակում է պետական կառավարման համակարգը չի գործում, այսինքն եթե նա չլինի, միգուցե շատ ավելի լավ լինի։ Այս առումով քաղաքական առումով պետք է ասեմ, որ ռազմական տեսանկյունից Իսկանդերը դարավ քաղաքական Իսկանդեր, եւ մենք չգիտես թե ինչպես ենք պատասխանում մեր ռազմավարական գործընկերոջ հարցադրումներին, ինչու չենք պատասխանում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին, որը ամենօրյա այսպես ձեռ առնելով ինչ-որ բաներ է ասում եւ Հայաստանից որևէ պատասխան չկա, թե Իսկանդերը ում պետք է տանք, եթե այդ Իսկանդերի մասին տարական գիտելիքներ գոյություն չունեն։ Ես կարծում եմ հետեւյալը, եթե Իսկանդերի մասին բարձրագույն Պաշտոնյան հայտարարություններ է կատարում եւ սա թյուրիմացություն է առաջացնում, սա նշանակում է հայ-ռուսական հարաբերությունների մեջ նոր սեպ ենք փորձում խրել։ Բարի եղեք ասել, իսկ ով է ասել այդ ինֆորմացիան։ Ես ուզում եմ հասկանամ, ով է թյուրիմացության մեջ գցել բարձրագույն Պաշտոնյանին, եւ դրա մասին կարող ենք ասել, եթե քաղաքական մեծամասնության ներկայացուցիչները, վերջացնում եմ, դրա մասին գիտեն, թող էստեղ հայտարարեն, ով է գցել բարձրագույն Պաշտոնյանին թյուրիմացության մեջ, եւ արդյոք այդ թյուրիմացությունները անընդհատ շարունակվելու են շքերթի նման։